Դինոց մինդ այս շրջանում ամանորին նախապատրաստվելու ամենաթեր շրջանն է սկսվել, երբ ամենուր տոնակա մթնոլորտ է տիրում։ Զարդարված տոնածառեր, խանութներ, ճանապարհներին շարված են էկզոտիկ մրգերի լայն տեսականիներ։ Արդեն զգում ենք նոր տարվա շունչը։ Մեր շրջանի բնակչության համար ամենահետաքրքիր և սպասված պահը դեկտեմբերի 31-ն է։ Սա պայմանավորված է նրանով, որ այսօրը կազմակերպվում են տոնական միջոցառումներ, շքեղ հրավառություն, ձմեր պապիկի և ջունանուշի այցելություն։ Անցած տարի կորոնավարակի տարածումը կանխելու նպատակով տոնական միջոցառումներ չկազմակերպվեցին, իսկ այս տարին լի կլինի անակնկալներով։ Իսկ թե ինչ է սպասում Նինոց Մինդայի բնակչությանն այս տարի, կմանրամասնի մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը։ Բացի այն, որ 20 դեկտեմբերի 25-ին տեղի կունենա միջող տոնակատարություն նվիրված ամանորե, մենք ունենք նաև մեր ծրագիրը, դա դեկտեմբերի 31-ին է, մենք ունենք ծրագրված ամեն տարի 5,000 լարի անցկացնել այդ տոնակատարությունը, որի մեջ մտնում է ձմեր պապի ձյունանշեքի աշխատավարձը, ինչպես նաև երեխաների համար փաթեթների, ամանորյա փաթեթների պատրաստումը։ Այնպես որ այդ ճիշտ է, մենք անցյալ տարի չկարողացանք անցկացնել, ուղղակի հարդարեցինք քաղաքը, բերինք այն սիրուն տեսքին, որը ամեն տարի մեզ ուրախացնում է, իսկապես, քան որ դա շատ գեղեցիկ է ստացվում մեր դիզայներների կողմից։ Դե այս տարի այս հաջողությունը այնպես եղավ, որ արդեն թույլատրվում է անցկացնել այսպիսի տոնակատարություն, և մենք մեծ ուրախությամբ կասկացնենք դեկտեմբերի 31-ին մեր ամանորյա ծրագիրը։ Իսկ 25-ին արդեն հայտարարել է, որ մենք ունենք, սպասում ենք Թբիլիսից 5 էստրադային խմբերի այցը, կմասնակցեն նաև մեր ստեղծագործողները, այսինքն մեր երիտասարդական պալատի երգի պարի խումբը, ունենք երգչական դպրոցի խումբը, որը գործածում է ամանորյա երգերի ծրագրով, դհոլչիների խումբը, ըստ որ բացի դրանից եւ կատոնա վաճառի, այսինքն 6 տաղավարներ կբերեն Թբիլիսից, որտեղ կարող են վաճառել ամանորյա նվիրված ինչ որ զարդարանքներ, այսինքն տոնածարի խաղալիքներ ձևով ինչ որ բաներ, նաեւ թույլատրված է անցկացնել եւ վաճառել եւ ալկոհոլային խմիչքներ։ Ասեմ նորություն, որ մեր հյուրերը կբերեն գլյուտվեին, այսինքն դա տաքացրած գինին է, որը Եվրոպայում շատ հարգի է, մենք էլ կփորձենք դա։ Եվ հարդարանքը այս տարի մի քիչ ուշ կլինի, որովհետև սպասում ենք այն ծրագրին, որ գալու է Թբիլիսից դիզայները և մեր տենդերը հաղթողի հետ կզարդարի քաղաքը։ Այնպես որ մի քիչ սպասենք, երևի մոտ 25-ին մոտ կգա այդ մարդը և քաղաքը կսկսենք զարդարել։ Այնպես որ այն ասեքոս է, որ մենք ուշացնում ենք, մենք չենք հասնի, դա սուտ է, լրիվ այս տեղի կունենա և ամանորի մոտ օրերին մեր քաղաքը կստանա իր պատշաճ տեսքը։ Մենք օգտագործենք մեր հին հարդարանքները, ինչ ունենք, այս տարի ձեռք ենք բերել և նորերը, ինչպես նաև կբերեն Թբիլիսից իրենց հարդանքները, իրենց ամանորյա զարդերը, իմ կարծիքով նրանք նորից կստանեն իրենց զարդանքների հետ, բայց այն ինչ որ մենք ունենք այս տարիների կուտակված և ինչ որ մենք նորերը ամեն տարի կգնենք նորերը, դա արդեն մերն է, մենք ամեն տարի այն կարելով ենք օգտագործել։ Այս տարի կզարդարվի իհարկե այն հրապարակը, որտեղ կտեղադրվի տոնածառը և Դավիթ Շինարարի փողոցը, Խոջաբեգի և Թավիթ Սուրբ փողոցը քաղաքի մասում, մեզ այդ փողոցի երկայնությամբ անպայման կլուսավորվի։ Կան որ մենք կադրենք այս ճանապարհին լուսերը և կա որ ուղղակի զարդարանքներ են, կամրացնենք սյուներին։